Այստեղ հարց ունեն հայակվեի վերաբերյալ։ Մեզ հարցում են ինչու չեք միանում։ Մենք կարծես։ Իսկ ինչու միանանք, դա ի՞նչ է տալու այդ, դա ի՞նչ է։ Դուք երբևէ գիտեք ինչի համար եք ստորագրում։ Նախ առաջին հերթին, այնտեղ վրաց է, որ իբր, եթե անցնի, հետո կտեսնենք ինչքանով անցնում, այնտեղ օրենս դրական ուրեմն նախաձեռնություն է, կարծեմ 421, 422 հոդվածների փոփոխություն, առաջինը վերաբերում է, հետևյալ ձևակերպում է, որ որևէ պաշտոնը Հայաստանի Հանրապետության անունից չի կարող հայտարարել, թե ճանաչել Արցախը այլ պետության կազմում։ Հիմա ես հարց եմ տալի, այլ պետության կազմում Հայաստանը այդ այլ պետությունների մեջ մտնում է, թե ոչ։ Որովհետև այստեղ երկակի մոտեցում կա։ Իմ համոզվում, այո, եթե ասում ես այլ պետություն, Հայաստանն էլ այլ պետություն է, եթե մենք ընդունում ենք Արցախը առանձին։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այդ քարոզչության կարկառուն դեպքերից մեկը դերասան Հրանտ Թոխատյանը շատ պարզ ասաց, որ խոսքը գնում է ազատ եւ անկախ Արցախի մասին, այսինքն Հայաստանի հերթական պարակտման մասին է խոսում, այսինքն այս 30 տարվա դասը մեզ դաս չեղա, որ այդ պարակտումը իբր ազատ անկախ Արցախի ոչինչ չբերեց, չկա աշխարհում մի երկիր անկախ, որը ճանաչած լինի Արցախի անկախությունը, եւ եթե անգամ այս պատերազմը չլներ եւ այդ փակուղի տանող քաղաքականությունը եւս 30 տարի շարունակվեր, որևէ երկիր չէր ճանաչել այսպես ասած ինքնորոշում կամ անկախությունը։ Ամենավառ օրինակը հյուսիսային Կիպրոսի օրինակն է, որ Ուկրաինա լինելով Թուրքիան շատ ավելի հզոր կան Հայաստանը, ունենալով թուրքական բազմաթիվ երկրներ, ազդեցություններ, բան, անգամ մի երկրի չի կարողացել համոզել, բացի իրենից ճանաչի այդ անկախությունը։ Հիմա հարց է առաջանում, Հայաստանի ինչ ասում, ես չեմ ասում, որ դա մեր, հիմա գանք երկրորդ մասին, դա մեր անկախության հռչակագրին եւ մեր սահմանադրությանը դեմ է, որտեւ ընդհանրացա, որ նա Հայաստանի Հանրապետության մաս, այսինքն մենք հակասահմանադրական գործընթացի մասնակցենք, իսկ որ չի կարող լինել այդ երկրին, ոչ չի կարող լինել, ինքը Հայաստանի Հանրապետության մաս է, գրված է, հստակ ամրագրած է, սահմանադրությունը հղում է կատարում անկախության հռչակագրին, անկախության հռչակագիրը հղում է կատարում 80 թվականի դեկտեմբերի 1-ին կամ ներառում է այդ մեջ այդ փաստաթուղթը միավորման։ Սա մեր մյուսը, եթե նպատակը հանրաքվեի օրենսդրական նախաձեռնությունն է, ասենք հավաքել 50,000 որսի օրենսդրական, է ամեն մի պատգամավորել ու՞մ է օրենսդրական նախաձեռնություն, ի՞նչ կարիք կա 50,000 ստորագրության, այդքան պատգամավոր կա, եւ օրեն այ մենք տեսնում ենք, չէ՞, ստորագրավակ կազմակերպիչներ են, մարդիկ են, ովքեր Ռոբերտ Քոչարյանի դատապաշտպաններն են, օրինակ եղել։ Իսկ նշվում է առնվազն Հայաստան դաշինքից մի հոգի կարար օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ։ Հիմա շարունակությունը, ենթադրենք 50,000 ստորագրությունը հավաքել, դա ի՞նչ է տալու։ Դա գնալու է խորհրդարան, խորհրդանշելու է, այսինքն դա փակուղի է, ենթադրենք անգամ չի մերժում, ասենք ենթադրենք անգամ չի մերժում, հիմա որպեսի օրենքը դառնա օրենսգիրքը դառնա օրենք, այսինքն եթե մերժեց, այնտեղ 300,000 ստորագրություննա, որը էլի փակում, ասենք չմերժեց, էպիտիկ նա սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը պիտի եզրակացություն տա, որ տվյալ օրենսգիրքը չի հակասում օրենքին, բայց ինքը եզրակացություն տա, հակասում է սահմանադրությանը, որովհետեւ մյուսը հետեւյալ հարցնա առաջանում, որ բանը, այսինքն այս խնդիրներ է մեզ համար անընդհատ առաջացնելու առանց որևէ բանի։ Իմ կարծիքով գաղափարը գալիս է Ռուսաստանից, առաջին հերթին խնդիր ունի պարակտումը խորացնելու, որտեղ այս պայքարը պարակտումը խորացնելու է, բայց կա ուրիշ խնդիր, Ղարաբաղցիները, չգիտեմ, միամտության թե իրենց վերնախավի հասության պաճառով մտածում են, որ եթե իրենք դիմեն Ռուսաստանին, Ռուսաստանը կվերցնի իր կազմի մեջ, ինչպես ասում էր մեր նախկին նախագահներից մեկը, Յայիրուկ, այսինքն ցես թվում է, որ Ռուսաստանը հանուն Ղարաբաղի հարաբերությունները կփչացնի Ուկրաինայի, եմ ասում, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, իհարկե ոչ, բայց մերժելով բանը, այդ Ղարաբաղցիների խնդրանքը հերթական անգամ իր դիմակը կպատրվի, դրա համար ինքը սրանց ասել է, ուրեմն մի հատ հանրաքվե արեք սենց սիրուն, որ չի կարա այլ երկրի կազմի մեջ լինի, որ հանգարց Ղարաբաղցիները չդիմեն ինձ, ես էլ ստիպած եմ մերժելու, ոնց որ մեր
իրավաբաններից մեկը, պետական իրավաբաններից ասեց, դե մենք չենք տանում միջազգային դատարանի որոշումը անվտանգության խորհուրդ, որովհետև երկրներից մեկը վետո կդնի դրա վրա, դե լավ չի լինի։ Այսինքն Ռուսաստանը վետո կդնի, հերթական անգամ կխայտառակվի Ռուսաստանը, որովհետև Ռուսաստանը չխայտառակվի, մենք զուգում ենք մեր չափերը։ Հետևաբար այս հարցը չենք միանում, բազմաթիվ պատճառներ, առաջին իմաստ չկա, երկրորդը դա վտանգավոր է, դա ռուսական պատվերը բացահայտորեն։ Էլեմ կգնում, ուզում եք օրենք փոխեք, թող մի պատգամավոր բանանի օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գա, կմերժեն, հետո կհավաքեք 300,000 բան ստորագրություն, հետո պիտի 25% ընտրողների հետ անցնի, կհավաքեք ևս 650,000 ստորագրություն, հետո այդքան 650,000 ստորագրող հավաքողեք, հետա գնացեք Նիկոլուց չէ ձայն հավաքեք, լուծարեք խորհրդարանը, հրաժարականներ տվեք ձեր պատգամավորական բանը, մեր սամա ընտրական օրենսգիրքն ասում է, որ պիտի ներկայացված լինի ընդդիմությունը ևս, այսինքն եթե ընդդիմությունը հրաժարվում է եւ ընդդիմություն չկա եւ ցուցակի մեջի մյուսները ևս հրաժարվում են, որտեղ վախ ինչու՞ն է, սրանք չեն հրաժարվում, որտեղ գիտեն իրենց ցուցակում կան լիքը մարդիկ, որ եթե իրանք հրաժարվեն, իրենք են այդ մանդատը ստանձնելը, այսինքն անվստահություն կա, բայց եթե բոլորը հրաժարվեն, կստացվեն փակուղի խորհրդարանակ, այսինքն խորհրդարանը չի ունենա ընդդիմություն, կներ հակը սահմանադրական եւ ստիպված պիտի լուծարվեր խորհրդարանը եւ արտահերտ տողից ընտրությունների գնային։ Սա իսկ մի տեսակ բան էլի, ինչպես ասում են Խաչատուր Աբովյանը, պարապ վախտի խաղալիք է, եւ կարելի է նաեւ այսպես հերոսական կերպար ընդունել, որ տեսեք մենք բանա հանդես են գալիս հայրենասիրական, լավ էլ բառ ենք դե հայակվե, այսպես թունդ հայրենասիրական բառը, եւ բանկան կրկնում եմ, ուզում եք օրենք փոխեք, ունեք պատգամավորներ, ունեք պատգամավորներ, թող հանդես կան օրենսդրական փոփոխության նախաձեռնությամբ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։